Բարև ձեզ։ Դուք եք մասնակից այս խաղաղան հնազանդության ակցիաներին։ Կասեք ձեր բողոքը, ձեր խոսքը կուղեք։ Բողոքը սիրելիս, բողոքը ամբողջ ազգով կանգնել ենք, որպեսզի ազատվենք։ Այդ ինչպես ասացին, այդ 56 հոգանոց, 57 հոգանոց, այդ հայտարակ այդ կորիզից, ոնց որ իրանք են ասում, իրանց թվում է իրանք ամենակարող են, ամեն ինչ անում են, իրոք կարող են, եթե չկարողանային չէին դատարկի այս երկիրը, իրոք իրանք եղան ամենակարող, որտեղ մենք թույլ տվեցին, դատարկեցին երկիրան, շատ ամոթ է, շատ, իրանց ոնց որ արեցին Ուկրաինայում, մեր ժողովուրդը շատ հանգիստ է, յուրաքանչյուրին գցեցին աղբամանը, տեսած կլինեք երևի, յուրաքանչյուրին պարլամենտից վերցրեցին և գցեցին աղբամանի մեջ ու փակեցին, դա ավելի վատ է, քան վերացնելը, բայց իրանք որպես մարդկային տեսակ պետք է վերանան ուղղակի։ Փաշինյանը շատ մեղմ ինձ իմ ընտանիքը շատ դեմ է, այդպես չէր պետք խոսել և չէր կարելի խոսել։ Նախ ամեն հարցին պատասխանեց մարդկային ձևով, ոչ, մենք ոչ հարց ունենք, ոչ պատասխան, ունենք կոնկրետ առաջադրանք, իրանք պետք է հեռանան, ամեն կեր, անգամ ես շատ չեմ ուզում ավելի այսպես բանանեմ, ունենք շատ ճահելներ, եթե մնաք խոսքը ինձ, ես իմ ձեռքերով իրանց բոլորին կմասնատեմ։ Ինչպես կբորակեիք երեկվա քվեարկությունը։ Դա հայտարարություն էր ուղղակի, գիտեք ինչ, իրանք բեմականացում շու են, իրանք մինչև այդ շատ սարսափած էին, անգամ Բաղդասարյանը խոսել չէր կարողանում, առանց փողպակի գլուխը կախ այսպես, հայ, ես չգիտեմ, կպատասխանեմ, հետո կպատասխանեմ, հանկարծեք ավտեղ, քանի որ Փաշինյանը դրեց մարդկայինով, ասեց, որ գիտեք, կաշխատենք միասին, չէ, պետք չի այդպես, դժողքին, դևին պետք է դժողքի դուրը ցույց տալ, վերջ, չի լինելու երկրի վրա ոչ սիտաղ խոսք, ոչ կյանք, որ սեղ, քանի կան նրանց նման սրիկան է, տեսեք ինչ ասում, նոր գնում են լեհերը, խոսում են, բացատում են, խենթացած են մարդիկ, 35 հոգանոց խում մարդիկ, դուք աշխատում եք, աշխատում էի, ես որ աշխատում էի Սովմինում, այն ժամանակ իրանք երևի հացել չունեին ուտել,